Մենք Դաշինքի անդամները սկզբում կանգին առել Գյումրու թատերական հրապարակում, այնուհետ քայլել Ռիշկովի ճեմափողոցում։ Մենք բակային այցերի կողմնակիցն է, հրապարակային ելույթներ քիչ է նախատեսում։ Մենք Դաշինքի նախընտրական ցուցակը գլխավորող հանրապետություն կուսակցության նախագահ Հարամ Սարգսյանը, խոսելով Գյումրու մարկախնդիրների մասին, ասաց, որ չի կարելի դրանք տարանջատել հանրապետության այլ քաղաքներու մարկախնդիրներից, բոլոր տեղերում էլ նույնն են։ Նույն երեք ապարանում էլ գործազրկություններ, այսօր ամասիայում էլ գլխավոր թեման գործազրկություններ, երկրորդ տեղը անվտանգության հարցն է, Ղարաբաղի հիմնարցը, զինվորների ծառայության հարցը, կառավարման հարցն են շատ խոսում, կադրերի, երիտասարդ մարզպետների, քաղաքապետերի, չգիտեմ, էլ ինչի, կրթության հարցն է, շատ-շատ խոսում է առողջապահությունից, սրանք թեմաներ են, որոնք գլոբալ լուծում են պահանջում։ Հարամ Սարգսյանը վստահ է, որ երկրի վիճակի կայունացումը հնարավոր է միայն աշխատատեղերի ստեղծմամբ։ Պետք է արդյունաբերությունը զարգացնել նաև ունեցած բնական պաշարները օգտագործել, բայց ոչ թե որպես հանքաօդային հումք, այլ որպես արտադրանք։ Որևէ երկիր չի պատերազմում գյուղատնտեսության գումարներով կամ տուրիզմի գումարներով։ Եթե ուզում ես երկիրդ պահես, այո, պիտի բնական ռեսուրսներդ օգտագործես։ Ես հասկանում եմ, այո, որ բնությունը լավ բան է, թիթեռել եմ սիրում ծառել, բայց ամեն շատ սիրում եմ այդ զինվորին, որը սահմանին կանգնած է, ու իմ պարտքն եմ համարում իրեն ինժիներական պաշտպանված կառույց տալ, որ այդ սմերշները իրենց վրա չազդի։ Գնել են զենքերից, ինչ Ադրբեջանն է գնում իր զինվորի համար։ Մենք Դաշինքի ներկայացուցիչ Խաչատուր Քոքոբելյանն էլ գիտի, թե օրինակ ինչպես պետք է անել, որ Գյումրին դուրս գա աղքատության ու գործազրկության ճիրաններից։ Շահութահարկի օրինակ, դա շատ հաշվարկած եմ ասում, առնվազն 10%-ից ես 20%-ի կողմնակիցն եմ, պետք է թողնել համայնքին։ Նոր այն 80%-ը տանել կենտրոնական բյուջե։ Ես գտնում եմ, որ օրինակ, հենց նույն Գյումրի քաղաքի եւ այս տարածաշրջանի հետ կապված պետք է լինի առանձին օրենք իր տնտեսական ողջ փաթեթով։ Իհարկե ազգային ժողովում արծացվել է նման խնդիրներ, եղել են նման նախաձեռնություններ, բայց այն քաղաքական թիմերը, որոնք ունեցել են մեծ ամասնություն, միշտ դա վիճացրել են։ Մենքը լինելու է այն ուժը, որը թույլ չի տալու վերադարձնին Մենք Դաշինք ազգային ժողովում իշխանության հիմնական ունդիմախոսն է լինելու, ասաց Քոքոբելյանը։ Արմենու Հիմինասյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։